Պաշտպանների ազգային բյուրոն գրառմամբ։ Մի րոպե, մի րոպե, Ներողություն, եթե ինքնաձգերի հետազոտությունն ավարտել ենք, դա այդ կապված հայտարարություն անեմ և դատարանի ուշադրություն հրավիրեմ, մենք ապացույցների հետազոտման փուլում, այդ թվում նաև վկաների հարցաքննության ժամանակ մեզ հայտնի է դարձել, որ կոնկրետ դեպքում Լևոն Խառատյանը ծառայություն էր իրականացնում և ինքնաձիգը գտնվում էր իր մոտ։ Բայց ինչպես մենք հետազոտված ապացույցներից տեսանք, իրեղեն ապացույցներից, բոլոր ինքնաձիգերը վառված են։ Այստեղ հարց է առաջանում, թե ինչու Լևոն Խառատյանի ինքնաձիգն էլ ա վառվել, եթե ինքը այդ պահին կարաուլ էր և ինքնաձիգը գտնվում էր իր մոտ, և եթե չեմ սխալվում, այդպես ցուցմունքում էլ նշել է, որ ինքը այդ ծառայությունը իրականացրել։ Ըստ էության ստացվում է կամ սխալ տեղեկություններ են ներկայացվել, կամ այդ ընթացքում ինքնաձիգը այդպես գցվել է սենյակի մեջ, որը հետագայում արդեն որպես վառված հայտնաբերվել։ Պատմական դատարան, եթե կարելի է, մի հատ առաջարկով հանդես գամ, նախ ինքնաձիգների մասով, քանի որ բոլոր փաթեթները դեռևս չեն բացվել, ես ամեն հավանականությամբ դիտարկելով տեսնում եմ, որ ինքնաձիգներ չկա, բայց բոլոր փաթեթները չեն բացվել, և այդ հարցին այս փուլում չենք անդրադառնա, քանզի ուսումնասիրության առարկան այլ է, և անցնելով առաջ առաջարկով հանդես գամ, տեսնում ենք, որ լուծույթներով շշեր են, որ փաթեթները թափանցիկ են, ըստ էության դրանք տեսանելի են, ըստ էության դիտարկվում են, իսկ լուծույթների օրինակի համար քիմիական բաղադրության վերաբերյալ այս պայմաններում մենք այս մասով ոչինչ անել չենք կարող, ուստի առաջարկում եմ այս լուծույթների հետ կապված, քանի որ իրանք դիտարկվում են, ապացույցները համարվեն հետազոտված և իրենց չբացենք թափվելու, տանը վնասելու Անվտանգության հանգամանքներ։ Եվ անվտանգության հանգամանքներ։ Կողմը ինչ կարծիք է։ Ինչ կարծիք։ Եթե որևէ խնդիր չեմ տեսնում, խոսքը բենզինի մասին է։ Այս տաների մասին է, որոնք հիմա որոշ դիտարկում են։ Սրանք համենայն դեպս են, մեզ հայտնի հիմի լիթրանոց տանները չեն։ Հա, լիթրանոց տանները չեն։ Խնդրեմ, որ հանրային մեղադրողը մանրամասն նկարագրի դրանց բովանդակությունը, եթե, ասենք, անհրաժեշտություն լինի, բացելը բացենք, եթե չէ, բավարարվենք դրանցով։ Պատժան, բայց ըստ էության մանրամասն բովանդակությունը նկարագրելու համար փաթեթի բացելու արտահայտությունը անհրաժեշտ։ Տեղեք, հիմա նշումներ կա շշերի վրա։ Հա, բերեք հիմա, բերեք հիմա փաթեթը կբացենք, բացեք, փաթեթը բացեք, բացեք, որպեսզի հետագայում որևէ Այո, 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 փաթեթը բացեք, բացեք, դիտարկման հետազոտվի բոլորը, խնդրեմ, բացեք փաթեթը։ Փաթեթի վրա առկա մակնշում սույն քրեական գործի համարի վերաբերյալ փորձականությունների ազգային բյուրո վարույթի գործի համարն է 81 15 2023, փորձաքննություն նախաձեռնողի տվյալները 5-րդ կայազորայի քննչական բաժնի ՀԿԳ քննիչ Խաչատրյան, եզրակացության համարն է նշված, ինչպես բոլորինը, 23 92 29, փորձաքննության ավարտման ամսաթիվն է նշված 29.2023 թվական, փաթեթը համար 1, սույն փաթեթի պարունակությունն է ներկայացված թվով 13 տարաներում, փաթեթացում շշերում առկա հեղուկները, ստորագրված է փորձագետի կողմից։ Շփվելու եղանակով Փաթեթի ամբողջականության խախտումներ, ինչպես նկատեցինք, չկային, դրանք ևս։ Այո, խախտումներ չկան։ Հեղուկը ինչ է, բենզին է, ջուր է, սալյարկա է։ Փաթեթում առկա են ընդհանուր թվով 13 1 լիտրանոց պոլիէթիլենային տարաներ, որոնցից 4-ը նաև փաթեթավորված են լրացուցիչ պոլիէթիլենային տարայով, հետո ասեմ, հա, փաթեթի վրա առկա է փորձագիտական հիմնարկի կնիքը և փորձագետի ստորագրությունը, ձեռագիր հետևյալ գրառումը. 96 520 23 քրեական վարույթի համարն է և փաթեթի որպես համար է նշված թիվ 35/5։ Ու մեջը ինչ։ Ջուր է, ինչ է։ Փաթեթի ներսում առկա է մուգ գույնի, սև գույնի նյութ։ Պատվարժան դատարան, այս փաթեթի համարով 35/5-ով փորձագետի եզրակացությունում հստակ նշված է, թե ինչ նյութ է և իրենից ինչ է ներկայացնում։ Հաջորդ փաթեթի վրա կրկին քրեական վարույթի համարն է և փաթեթի թիվն է 34/5։ Սրա մեջ ևս նույնանման սև գույնի հեղուկ է։ Հաջորդ փաթեթը վրայի համարը 36/5։ Այդ էլ է նույնը։ Այս փաթեթի ներսում դեղնավուն հեղուկ է։ Ամենայն հավանականությամբ կամ դիզվառել, կամ բենզին, եզրակացությունում հստակ նշված է ըստ համարի։ Հաջորդը 33/5։ Այստեղ ևս սև գույնի հեղուկ է, նույնանման։ Մյուս տարաները թափանցիկ են, առկա է թղթյա պիտակ, գրառումը պլաստիկ տարա 9/9։ Վերևի հատվածում առկա է փորձագետի կնիքը, փաթեթի համարը 45/5։ Էլի դեղին հեղուկ է, կիսով չափ լցված։ Մյուսը կրկին գրված է պլաստիկ տարա 6/6, փորձագետի կնիք ստորագրություն, փաթեթի համարը 42/5։ Էլի կիսով չափ լցված։ Հաջորդը կրկին գրված է պլաստիկ տարա 2/2, առկա է փորձագետի կնիք ստորագրություն, փաթեթի համար 38/5, կիսով չափ է լցված։ Մյուս տարան պլաստիկ տարա 5/5, վերևի հատվածում փորձագետի կնիք ստորագրություն, փաթեթ համար 41/5, կիսով չափ լցված։ 41, 41/5։ Մյուսը նորից կիսով չափ լցված դեղին հեղուկ, պլաստիկ տարա 1/1, փաթեթի համարը 37/5, ստորագրված կնքված փորձագետի կողմից, կիսով չափ լցված։ Հաջորդը պլաստիկ տարա 4/4, փորձագետի կնիք ստորագրություն, փաթեթի համար 40/5, կիսով չափ դեղին հեղուկ։ Մյուսը պլաստիկ տարա 7/7, փորձագետի կնիք ստորագրություն, փաթեթի համար 43/5, կիսով չափ լցված դեղին հեղուկ։ Հաջորդը պլաստիկ տարա 3/3, փորձագետի կնիք ստորագրություն, փաթեթի համար 39/5, կիսով չափ լցված։ Մյուսը ևս պլաստիկ տարա 8/8, փորձագետի ստորագրություն կնիք, փաթեթի համար թիվ 44.7։ Այսօր շատ տեսված եղել։ Այսքան Մի րոպե մի հատ հարց տամ, էլի լավ։ Այդ կնիք ստորագրությունը մեկ էլ էս շշերը որ կա։ Այդ կնիք ստորագրությունը ասենք ինչ որ բան տալիս է, որ մենք իմանանք այդ շիշը ինչ է, որտեղից է, որտեղից է Փորձագետի եզրակացության մեջ ամբողջ Բոլորը նշված են փորձագետի։ Մենք հրապարակել ենք փորձագետի եզրակացությունը։ Մենք կարող ենք դրված։ Դա որ որ ժամանակ է, ինչը Այո, իսկ դա հետազոտվել է։ Մենք ուղղակի ասում ենք, այդ հետազոտվել է, նշված է, ուղղակի այդ նոր անմիջական դիտարկում նայում ենք, կա թե չկա, այդ Հաջորդ փաթեթի վրա նշված է սույն քրեական գործի համարը, փաթեթավորված է և կնիքված փորձագետի կնիքով, կնիքի ամբողջականությունը խախտված չէ։ Այդ նույնը կնիքի վրա Փաթեթում արդեն թվով 9 5 լիտրանոց տարաներ, որոնցից յուրաքանչյուրի վրա առկա է պայմանական համարներ։ 9։ Տարին լցված է դեղին հեղուկ, պայմանական համարը 5։ Մյուսում ևս դեղնականաչավուն հեղուկ է, պայմանական համարը 7։ Դեղին հեղուկ, պայմանական համարը 3։ Կանաչ հեղուկ, պայմանական համարը 8։ Կանաչ հեղուկ, պայմանական համարը 4։ Կանաչ հեղուկ, լավ ընկերների չէ, լղոզված է, հավանաբար պայմանական համարը 6-ն է։ Դեղին հեղուկ, պայմանական համարը 9 է։ Դեղին հեղուկ, պայմանական համարը 1։ Կանաչ հեղուկ, պայմանական համարը 2։ Պատմական դատարանում, հետազոտվեց դատարանում պարոն Խանած 5 լիտրանոց տարաներով խիստ վառելիքը և բենզինը, բոլորին ի տես, ես ընդամենը ցանկանում եմ նշել և դատարանի ուշադրությունը հրավիրել հետևյալ հանգամանքի վրա, որ գրեթե համոզված է, հիմա կրկնապատկեց իմ համոզմունքը, որ որևէ ստանդարտին համապատասխանող միջոցներով նշված բացարանում չի տեղափոխվել դիզվառելիքը և բենզինը, և աբսուրդ է, որ բյուրեղ ջրի տարաներով Հայաստանի Հանրապետության զինված ուժերի համապատասխան ստորաբաժանմանը մատակարարվել է բենզին և դիզվառելիք, որը դարձել է ըստ դատարանում քննվող քրեական վարույթի դարձել է այդ ողբերգության պատճառներից մեկը։ Սա ակնհայտ է և ես նաև ձեր ուշադրությունը հրավիրում այն հանգամանքի վրա, որ նաև հանրային մեղադրողների, որ մինչև առ այս պահը նաև այս ուրեմն գործընթացին և այս ուրեմն հանգամանքին չի տրվել իրավական գնահատական այն առումով, թե արդյոք համապատասխանել է նշված կացարան դիզվառելիք և բենզինի տեղափոխման, պահպանման, դրա անվտանգության ապահովման հանգամանքը։ Այսքան, շնորհակալություն։ Մեղադրյալը Առաջին տարերի պարունակությունը որ տեսել, այդ պարունակության չափ է։ Համար 1 ծառայի մասին է խոսքը պայմանական թելադրված։ Վերաբերվում է պարոն Ներսիսյանի ասածը, թե Խառատյանի զենքը որ գտնվել է այդտեղ։ Սրա մասին է խոսքը։ Այո։ Կեսից մի քիչ։ Չափ է։ Խառատյանը ես խնդրել եմ իմ ցուցմունքներ, որ եղել է Ներսիսյանի զենքը փոխն է դրան մոտ, դրան մոտ։ Պատժեն դատարան Եղիշե Հակոբյանը ընդգծեց, անկեղծ ասած, ես չուզեցի ուրեմն ընդհատեի իրեն ապացույցի հետազոտման գործընթացը, բայց պարոն Ներսիսյանի ասածից հետո ես իհարկե ուզում եի արձանագրել, որ իհարկե պարոն Ներսիսյանը ուշագրավ դիտարկում է անում, բայց մենք քրեական վարույթի ընթացքում ուրեմն նման ցուցմունք առկա է, որ Լևոնը Խառատյան այդ Ռադիկի հետ միասին, Եղիշեի հետ միասին գտնվել են այդ վառարանը վառելու պահին, գտնվել են ուրեմն այդ սենյակում և ըստ էության Լևոն Խառատյանը գտնվել է այդ տարածքում, այնպես որ այդ ինքնաձիգի, հա, ես դա եմ ուզում հաստատել, այսքան, շնորհակալություն։ Հաջորդ փաթեթի վրա գրված է քրեական գործի համարը, փորձագետի եզրակացության համարը, փորձագետի կնիք ստորագրությունը, որի ամբողջականությունը կատարված չէ։ Կատարված է փաթեթի համար 27, հավանաբար ներսում է։ Տվյալ փաթեթում առկա են թվով 4 առանձին փաթեթներ։ Որի վրա առկա է 5-րդ քրեական քննչական բաժնի անունը, քրեական գործի նախնական համարը 906/10/23, փաթեթում գտնվող օբյեկտի անվանումը, վառարանի տեղադրված տարածքից վերցված նմուշ անվանումով։ Հավանաբար Իրենից ներկայացնում է ինչ-որ ածխացած մնացորդներ։ Բայց ինչի ածխացած։ Փեդի, երկաթի, հեշտի։ Փորձագետի եզրակացությունը նշված է լինելու։